Հոկտեմբերի 14-ից 15-ը թեմակալ առաջնորդ Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանի նախագահությամբ Մոսկվայում տեղի ունեցավ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի հայոց թեմի քահանաների տարեկան երկօրյա ժողովը, որին մասնակցում էր տարբեր ծուխերից ժամանած 40 հոգևորական։ Հոգևորականների ժամանումը համընկավ Գարեգին Բ Ամենայն հայոց կաթողիկոսի Մոսկվա կատարած այցի հետ, որի ընթացքում քահանաներն առիթ ունեցան հանդիպելու եւ ստանալու վեհափառ հոր հայրական օրհնությունը։ Հանդիպման ընթացքում հայոց հայրապետն իր ուրախությունը հայտնեց, որ թեմական կյանքում կատարվող հոգևոր, կրթական եւ սոցիալական բնույթի աշխատանքներն օրեցօր առավել նկատելի են դառնում, որի շնորհիվ հոգևոր կյանքը զորանում է, իսկ թեմը ծաղկում։ Հոգևոր ծառայության մեջ դրսևորած նվիրումի եւ նախանձախնդրության համար վեհափառ հայրապետը Տեր Զավեն քահանա Հայրապետյանին եւ Տեր Աբգար քահանա Աբգարյանին լանջախաչեր հանձնեց, որոնք կրելու իրավունքը քահանաները ստացել էին Սրբոց Ղևոնդյան ստոնին։ Խոսելով հոգևոր դասի արդյունավետ ծառայության մասին, Ամենայն հայոց կաթողիկոսը բարձր գնահատեց Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ առաջնագից մեկնած Տեր Սեբեոս քահանա Ղալաչյանի, Տեր Արիստակես քահանա Հովանիսյանի եւ Տեր Աշոտ քահանա Ղազարյանի պատրաստակամությունը հայրենիքին պաշտպանության գործում վերած անսակարգ եւ նվիրյալ ծառայության համար։ Վեհափառ հայրապետն իր ցավակցությունն ու վշտակցությունը հայտնեց Տեր Գառնիկ քահանա Լորեցյանին Արցախյան պատերազմում Անդրանիկ Զավակի նարեկի զոհվելու կապակցությամբ։ Հանդիպման ընթացքում հայոց հովապետը նաև որոշ մանրամասներ ներկայացրեց տարածաշրջանի հոգևոր առաջնորդների եռակողմ հանդիպումից, պատասխանեց քահանաների հարցերին։ Հաջորդ օրը առաջնորդարանի նիստերի դահլիճում սկսվեց քահանաների տարեկան ժողովը։ Քննարկվեցին թեմի ներսում քահանայական ձեռնադրության կազմակերպման, մայրաթոր սուրբեջ միասնի տաճարի հիմնանորոգման, արցախահայության համար իրականացվող հանգանակության հարցերը։ Անդրադառնալով եկեղեցաշինությանը, Եզրաս սրբազանն ուրախությամբ տեղեկացրեց, որ Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներում հայկական եկեղեցիների կառուցման աշխատանքները մոտենում են ավարտին և 2022 թվականին տեղի կունենան նոր աղոթատների օծման և բացման հանդիսավոր արարողություններ։ Խոսելով թեմի կրթական կառույցների գործունեության մասին, Եզրաս Սրբազանը նշեց, որ Մոսկվայի Սուրբ Գրիգոր Նարեկացու անվան վարժարանում շարունակում է ավելանալ աշակերտների թիվը։ Դա վկայում է, որ ուսումնական գործընթացը արդյունավետ է կազմակերպվում։ Տիրոջ ողորմած կամքով ամեն առավոտյան, երբ տեսնում ենք եկեղեցու բակում այդ փոքրիկների քայլվածքը դեպի դպրոց, առանձնակի ոգևորություն է ծագում, առանձնակի ուրախություն, լավատեսություն, գոտեպնդվում ես, ներշնչվում ես վաղվա օրով մեր եկեղեցու, մեր ժողովրդի, մեր հայրենիքի։ Մենք անշուշտ ընդհարված ենք, որ ավարտին են մոտենում Սանկտ Պետերբուրգում Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունը կրող հոգևոր կրթական հաստատության ճեմարանի ուսումնական տարին սկսելու աշխատանքները։ Եվ վստահ եմ, որ եկող տարի նույնպես կբացի իր ընկնդիրների առաջ ճեմարանը իր դռները։ Սանկտ Պետերբուրգում հոգևոր ճեմարանի բացման ընթացիկ աշխատանքների մասին խոսեց Տեր Ղևոնդ քահանա Տյոմգինը։ Տեր հոր խոսքով հաստատված է կրթական ծրագիրը եւ այժմ աշխատանքներ են տարվում արտոնագիր ստանալու համար։ Եզրաս Սրբազանը ներկայացրեց իր նախաձեռնությամբ ստեղծված հայկական խաչ բարեկորցական հիմնադրամը, որի նպատակն է նպաստել սոցիալական, կրթական եւ մշակութային ծրագրերի իրականացմանը։ Ժողովն ավարտվեց թեմակալ առաջնորդի օրհնության խոսքով։ Սրբազան հայրը իր գնահատանքը հայտնեց ժողովականներին, կարևորելով երկօրյա քննարկումների ընթացքում բարձրացված խնդիրները, որոնք պիտի նպաստեն թեմի հոգևոր, կրթական և սոցիալական առաքելության արդյունավետ իրականացմանը։